Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր հերթական հանդիպումները և այսօր միասին Բարտեք Ստերչիկա հաղորդաշարի շրջանակներում ուսումնասիրելու ենք ևս մեկ համար, ավելի շուտ մեկ հատված, որը երեք տեղում գրված է Սուրբ գրքում և առաջի անգամ այն գրվել է Ելից 23 գլխի 19 համարում։ Եվ մինչ այդ խնդրեմ բաժանորդագրվեք այս ալիքին և սեղմեք զանգակի նշանը, որպեսի առաջի իսկ վարկյանից ծանոթանալ ստանաք հերթական հանդիպումների համար։ Իսկ հիմա, սիրելի բարեկամներ, կարդանք համարը 23-րդ գլուխ, Ելից 19 համար։ Ուլը իր մոր կաթի մեջ չեփես։ Ասում ես, որ 3 անգամ այս խոսքը օգտագործված է և բառ առ բառ 3 անգամ էլ նույն ձևով է օգտագործված։ Հաջորդ անգամ Ելից 34-րդ գլխի 26 համարում է գրված նույն բանը, մյուսը գրված է երկրորդ օրինաց 14-րդ գլխի 21 համարում։ Եկեք փորձենք հասկանալ, ինչ է ուզել ասել մարգարեն Աստծո խոսքով։ Մենք պետք է մի բան հստակ իմանանք, որ ոչ մի խոսք հենց այնպես չի գրվել մարգարեական գրքերում, իսկ օրենքի գիրքը նույնպես մարգարեական գիրք է և այն գրել է մեծ մարգարե Մովսեսը։ Եվ նա գրել է ոչ թե ինքը իրենից, այլ Աստծո խոսքի համաձայն։ Եվ կուզեի հիշենք, որ եթե մի խոսք գրված է, պետք է նայենք, թե ինչ համատեքստում է այն օգտագործված։ Եթե ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ բոլոր հատվածները խոսքը գնում է տարեկան տոների հետ կապված, այսինքն խոսքը վերաբերում է տարին 3 անգամ, որ Իսրայելի տղամարդիկ պետք է պարտադիր գային Աստծո առաջ, այդ տոների հետ է կապված։ Այսինքն այդ հատվածի ուսումնասիրություն, եթե որոշ մարդիկ կապում են ինչպես այրուն չուտել և կաթի մեջ չյարացնել, այդ գաղափարի հետ են խառնում, չի համապատասխանում։ Ինչու՞, որովհետև այո, արյուն չուտելը մենք տեսնում ենք, որ տարբեր համատեքստերում կա և զոհի հետ կապված, բայց առանց զոհի հետ կապված էլ հստակ կա գրված, որ պետք է արյուն չուտել, երբ որ դու ուղակի միս ես ուզում ուտել։ Իսկ այստեղ մենք տեսնում ենք տոների հետ է կապված, իսկ դա շատ կարևոր է, որ պետք է ուշադրություն դարձնենք։ Սիրելի բարեկամներ, այս բառը, որը մենք հանդիպում ենք այստեղ, եբրայերենում այդպես է հնչում գդի։ Եվ այս բառը ինքը իրենով առաջի հայացքից կարծես թե բարդ է, ինչու՞, որովհետև շատ-շատ մասնագետներ այն թարգմանում են ոչ թե ուլ, այլ թարգմանում են ուղղակի ձագը իր մոր կաթի մեջ չեփել։ Եվ առաջ են տանում այն գաղափարը, որ կարծես թե խիղճ պետք է ունենաս, որովհետև դա խղճի հարց է, չի կարելի մոր կաթի մեջ հենց դաժանությամբ իր ձագին եփել։ Բայց իրականում այս խոսքը դրան չի կարող վերաբերվել, որովհետև, նորից եմ ասում, խոսքը գրված է տոների համատեքստում։ Այսինքն մենք պետք է ուսումնասիրենք տոների հետ կապված։ Եվ այն գաղափարը, թե ինչպես օրինակ արամեական թարգմանությունների մեջ են կատարել, որ պետք է միսը կաթով չուտել և շատ-շատ մարդիկ հետևում են, օրինակ հրեաները հետևում են միջև օրս այս հրահանգին, իրենց կողմից մեկնաբանված ու համոզմունք առաջացրած հրահանգին, որ միսը պետք է կաթուի հետ չուտել, այսինքն եթե նրանք միս են ուտում, պանիր պարտադիր նրա հետ չպետք է ուտեն, այսինքն կաթնեղենը ու մսեղենը չպետք է խառնվի, չգիտես ինչու որոշում են, որ հավնել մսեղենի հետ դասին դասելով, հավնել կաթի հետ չպետք է, կաթեղենի հետ չպետք է ուտել։ Այն դեպքում, որ մենք գիտենք, որ հավը երբեք կաթ չի տալիս։ Այսինքն, երբ որ նայում ենք, մարդիկ սա վերցում են կարծես թե ունիվերսալ մի օրենք, որը պետք է ամեն բնակավորում օգտագործել, բայց դա այդպես չէ։ Հիշենք, որ այո, գդի բառը կարծես թե դժվար է թարգմանելը, բայց մեծամասամբ Սուրբ գրքում այն թարգմանվում է որպես ուլ։ 70-ական թարգմանության մեջ
թարգմանիչները որոշել են այս համարում թարգմանեն որպես գար, արեն բառն են թարգմանել։ Իրականում ձեզ ասեմ, սիրելի բարեկամներ, որ այս բառը որպեսզի լավ հասկացվի, թե ինչ նշանակություն ունի, մենք պետք է մի համար օրինակ բացենք, ինչպիսին է ելից 12-ի 5 համարում, որտեղ պարզ երևում է երկու կենդանների նկարագրումը, այսինքն և կա գար, և կա այծ։ Սա ինչի եմ հատուկ շեշտում, որպիսի հանկարծ այն մարդիկ, որը կարող են պնդել, չէ, այստեղ գարան մասին է կամ հորթի մասին է, որպիսի երկար չվիճենք, ուղղակի այս համարում գրված է, որ պետք է վերցնել մարդը և գար, և այծ, ավելի շուտ ուլ, և այստեղ օգտագործված է հունարեն թարգմանության մեջ արեն և էրիփոս բառերը, իսկ եբրայերենում գդին մեր այծն է հենց գալիս, և շևեխը կամ քևեսը երկու ձևով էլ կարող են հանդիպել, քևես բառը ավելի շատ նշանակում է հենց գար։ Ուրեմն ինչ, սիրելի բարեկամներ, այստեղ եւս մի համար, որը ապացուցում է, որ գդին չի կարող գար նշանակել կամ հորդ, հստակ ուլի մասն է խոսքը գնում։ Եվ հիմա հարց է ծագում, ինչի հենց ուլ, ինչի ոչ այլ կենդանի, որովհետև մենք գիտենք, օրինակ, ղևտացիների գրքի 17 գլխի 7 համարում գրված է, և իրենց զոհերը այլևս չզոհեն դևերին, որոնց ետևից երթալով պորնոկություն են անում։ Ուրեմն, այստեղ մենք գիտենք, որ եբրայերեն տեքստի մեջ դևեր բառի փոխարեն գրված է այծերին։ Այո, այս տարածաշրջանում այծերը մեծ դերակատարում ունեին։ Այծերին որպես աստված ընդունում էին, և այծերի աստվածության հետ կապված ես շատ կանգ չեմ առնի, ուղղակի կբերեմ մեկ օրինակ, որ Սուրբ գրքում, Ղևտացի 16-րդ գլխում մենք հանդիպում ենք եւս մի հետաքրքիր խոսքի, որ մի այծը ընտրվում էր Ազազելի համար, և 16-րդ գլխում գրված է Ազազել, թե եւ թարգմանիչները թարգմանում են Քավության նոխազ, բայց եբրայերենում Ազազել, և հետազոտությունները ցույց են տալիս, որ Ազազելը դա այծ է եղել։ Ուրեմն ինչ, տեսեք ինչ է կատարվում, հետաքրքիր է, Ազազելի ձագին իր մոր կաթով ինչի պետք է եփեին։ Պարզվում է, հետաքրքիր մի փաստ, որ 1928 թվականից հետո է հայտնաբերվում Ուգարիտ քաղաքում, այնտեղ պատմական ինչ-որ հետաքրքիր փաստեր են հայտնվում, գիտեք որն է հետաքրքիր փաստը, որ աստառովտի կամ աստղիկի երկրպագության հետ կապված մարդիկ պարտադիր եփում էին ուլը կաթի մեջ, գառը յուղի մեջ, պատկերացնում եք, այդպիսի վկայություն կա, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 12-րդ դարվա շրջանակներում, պատկերացնում եք, այսինքն համաիրա թե համապատասխանում է Մովսեսի ժամանակներին, 3 դար այս կողմ այն կողմ, Մովսեսի ժամանակները 15-րդ դարներ, իսկ սա այս հայտնաբերումը 12-րդ դարին վերաբերյալ է, բայց ինչ որ է, աստղիկի երկրպագության ժամանակ այդպիսի քայլ էին կատարում, և հատուկ նրանք ասում են, երբ որ բերքը կամ ցորենը պետք է կամ գարին հավաքելուց հետո այդպիսի քայլ էին կատարում, կամ առաջի բերքից հետո նրանք այդ արարողակարգը կատարում էին, ուլը եփում էին, հետո այդ կաթը ծրում էին դաշտերով մեկ, որպիսի առատ բերք բերի։ Ուզում եմ հիշեցնել, որ աստղիկի տոնը համապատասխանում է զատիկի տոնին, և աստղիկի տոնը 5 տոմարով նշվում է մարտի 25-ը, նոր տոմարով ապրիլի 7-ը։
Եվ այդ տոնի ժամանակ հենց կատարվում էր այդ արարողակարգն էլ։ Այսինքն ուլը եփում էին մոր կաթի մեջ, գառը յուղով էին տապակում եւ հետո այս ամեն ինչը ծրում էին դաշտերով, որպեսզի բերքը առատ լինի։ Պտղաբերության տոն էր, հիշում եք, չէ՞, աստղիկը պտղաբերության աստվածուհին էր։ Այսինքն մենք պետք է ուշադրություն դարձնենք, որ հենց այս հատվածներում մենք հանդիպում ենք այս խոսքերը, նայենք, մինչև կասվեր ուլիա իր մոր կաթի մեջ չեփել, տեսնենք ինչ է գրված 14 համարից 23 գլխի, 14 համարից են կարդում. Տարին 3 անգամ ինձ համար տոն պահիր, բաղարճակիրաս տոնը պահիր, 7 օր անխմոր հաց կեր քեզ համար, պատվիրածիս պես Աբիբ անսվա սամանվա ժամանակին, որովհետև այն ամսումը Եգիպտոսից դուրս եկար եւ մեկ դատար չերևա իմ առաջին, արտի մեջ ցանելու բանիտ երախայդիկը հնձելու տոնը, տարվա վերջին ժողովելու տոնը պահիր արտիս քո բոլոր ժողովելիս, տարին 3 անգամ քո ամեն արուն Տեր Յահվե առաջին պետի երևա։ Եվ հետաքրքիր է, որ հենց երկրորդ օրինաց 14-րդ գլխում այս օրենքների մասին, երբ որ նորից խոսվում է, հատուկ շեշտվում է, որ պետք է տարուս տարի 22 համար եմ կարդում, ամիջապես դրանից հետո, քո ցանկի արտից ելած ամեն արմատիկներից անպատճառ 10-րդ 10, ու հետո նկարագրում է, որ բոլոր երարխայրին կամ 10-րդը, այդ ամեն ինչը պետք է տանես Աստուն 10, իսկ նրանք ինչ էին անում, այդ առաջի բերքը, գառի կամ ուլի տեսքով նրանք եփում էին գառը յուղի մեջ, ուլը կաթի մեջ, եւ այդ արարողակարգը անում էին ին նշան իրենց Աստվածու։ Իսկ Աստված ասում էր, չէ, առաջի բերքը այդպես չանեք, զոհաբերությունը այդպես չանեք, ամեն ինչը իր ձևով պետք է անեք, ինչպես ես եմ հրահանգել։ Ուրեմն, սիրելի բարեկամներ, ինչ եզրակացության են գալիս, որ ուլը իր մոր կաթի մեջ չեփելը ոչ թե կապված է խղճի հետ, որ խղճով մարդը լինի, ոչ թե կապված է նրա հետ, որ կատնեղենը մսեղենի հետ չխառնել, այլ կապված է, որ չխառնել հեթանոսական տոները եւ հատկապես աստառովթի տոնը, աստղիկի տոնը, զատիկի կամ այլ տոների հետ։ Սիրելի բարեկամներ, փաստը մնում է փաստ, որ այսօր աշխարհում անկախ ամեն ինչից քրիստոնյաները, կարելի ասել, կամավոր, թեև ասում ենք անկախ, բայց կամավոր իրենք հիմա, երբ որ պետք է նշեն արևմուտքում զատիկը, ոչ թե զատիկ բառն են օգտագործում, այլ աստղիկ բառն են օգտագործում, որը Eastern կամ Եսթեր անունից է, հիշենք, Եսթերն էր աստղը նշանակում։ Եվ մենք տեսնում ենք, որ այսօր քրիստոնյաները անկախ ամեն ինչից խորասուզվել են այդ տոնի մեջ։ Այն ժամանակ հստակ ասվել էր, որ պետք է բաժանված լինեն, երբեք հեթանոսությունը չպետք է օգտագործվի քրիստոնության մեջ։ Իսկ այսօր մենք տեսնում ենք, որ նույնիսկ Հայաստանում, երբ որ զատիկի տոնն է գալիս, արդեն բացիկների վրա ոչ թե միայն զատիկի գառը խորհրդանշող բան նշաններ կան կամ ինչ-որ հուշագիր կա, այլ զատիկի ձու և ճագար, այսինքն պտղաբերության հետ կապված ամեն ինչ սկսել են օգտագործել, չխորանամ թե էլ ինչեր են օգտագործում։ Ուրեմն ինչ, մենք այս խորհուրդը, եթե այն ժամանակվա, պետք է հստակ պահվեր, ով որ խախտեր մահացում մեղքեր համարվում, իսկ այսօր ինչ պետք է անի քրիստոնյան։ Ուրեմն այսքանը թողնում եմ ձեր որոշմանը։ Այսքանը, սիրելի բարեկամներ, խնդրեմ հետևեք մեր ալիքին և հարցեր լինելուց զանգահարեք։ Շնորհակալություն, հաջողություն։